Օրվա գլխավոր իրադարձություններն է ներկայացնում այսօր լրատվականը, տաղավարում Լիլիթ Մուրադյանն է, բարև ձեզ լրատվությանը, հետևեք նախ համառոտ. Աշխատաժողով Շիրակի մարզի գործարարների համար մասնակիցները հնարավորություն են ունեցել ծանոթանալ հունվարի 1-ից ուժի մեջ մտած հարկային նոր օրենսգրքի դրույթներին։ Ազգային ժողովում երկրորդ ընթերցմամբ քննարկման է ներկայացվել Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրքը։ Աշխարհում ճանաչում ունեցող եւ իր երկարվեստով անմահացած երգչուհին կդառնալ 60 տարեկան, միջոցառում նվիրված Ֆլորա Մարտիրոսյանի հիշատակին։ Մահացել է Հայաստանի բարեկամ միլիարդատեր գործարար հանցմանը, նա բազմաթիվ մարդասիրական ծրագրեր է իրականացրել Հայաստանում։ Փետրվարի 6-ին Արցախի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ԵՀԿ առաքելությունը հրադադարի ռեժիմի պլանային դիտարկում է անցկացրել Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում Մարտակերտի շրջանի Սեյսուլան գյուղից դեպի հյուսիսարևմուտք ընկած հատվածում։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացրել են ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի դաշտային օգնականներ Գենադիե Պատրիկան և Օգնեն Յովիչը, ինչպես նաև գրասենյակի աշխատակից Մարտին Շուստերը։ Շփման գծի հակառակ կողմից դիտարկումն իրականացրել են ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկը և նրա դաշտային օգնական Միխայիլ Օլարուն։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի դիտարկման առաքելությանն արցախյան կողմից, ուղեկցել են Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության և պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Լեռնային Ղարաբաղ այցի շրջանակում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունը հանդիպել է Ղարաբաղի պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանի հետ։ Ըստ Հայաստանի ազգային ժողովի պաշտոնական կայքի, ազգային ժողովի հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը Լևոն Մնացականյանին է փոխանցել Հայաստանի ազգային ժողովի падգամավորների եւ աշխատակազմի կողմից Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարությանը տրամադրվող 10 միլիոն դրամի հավաստագիրը։ Վահրամ Բաղդասարյանը նշել է, որ ազգային ժողովն իր աշխատակազմով տնտեսական աշխատակցից մինչև ազգային ժողովի նախագահ իրենց ներդրումն են ունեցել այս հարցում։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարը շնորհակալություն հայտնելով նվիրատվության համար նշել է, որ գումարը ծառայելու է պաշտպանության բանակի և զինծառայողների առաջնային խնդիրների լուծմանը։ Հայաստանի դեմ մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռների հիման վրա տվյալ դատական գործը քննած դատավորները կենթարկվեն պատասխանատվության։ Ազգային ժողովում դատական օրենսգրքի երկրորդ ընթերցման քննարկման այս մասին ասել է ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության падգամավոր Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Գևոր Կոստանյանը։ Նրա խոսքով դատական օրենսգրքի նախագծով մանրամասն կարգավորվում է այդ հարցը։ Իմ խորին համոզմամբ արդեն բավարարում է բոլոր այն չափանիշներին և մեր ակնկալիքներին, այն առումով, որ եթե մենք դատական օրենսգիրքը կիրառենք, մենք առնվազն հիմք կդնենք արդար դատարան, օբյեկտիվ և անաչառ դատարան ունենալու մեր բոլորի ակնկալիքներին, որովհետև մի քանի կարևոր մասից է բաղկացած։ Առաջին, դատավորների թեկնածուների ներկայացվող պահանջներ, դատավորների ուսուցում վերապատրաստում, դատավորների ընտրության գործընթաց և դատավորների անկախության և գործունեության երաշխիքներ և որը ամենակարևորն է պատասխանատվություն։ Պարոն Զենալյան, դուք որ ասում եք պատասխանատվություն չի ենթարկվի կամ ինչ-որ այլ կարգով ենթարկվի, ես վստահ եմ, որ դուք շատ լավ գիտեք, որ կառավարումը ընդհանրապես ինքնին, կլինի դա մասնավոր, պետական կամ կոնկրետ հիմնարկի, 5 տար ունի, դա դասական, դասագրքային օրինակ է։ Եվ վերջին տարը պատասխանատվությունն է, ինչու՞, կոնցեպցիան կառուցված է նրա վրա, որ եթե կառավարման ընթացքում 4 տարերի գործողությունը չի ապահովում այն արդյունքը, որը մենք ակնկալում ենք, պետք է լինի պատասխանություն։ Ընդ որում, այստեղ չափազանց կարևոր է պատասխանության հանգամանքը, որովհետև պատասխանատվության առկայությունը մնացած 5 տարերի ապահովման երաշխիքն է, ուրիշ երաշխիք չկա։
Ազգային ժողովի նիստին ելքնբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ իրենք նախաձեռնել են թանկացումների դեմ փետրվարի 16-ին հրավիրել ազգային ժողովի արտահերթ նիստ քննարկելու հարկային օրենսգրքում մի շարք փոփոխություններ թանկացումների դեմ։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանն էլ հայտարարել է, որ իրենք նախաձեռնել են ընտրական օրենսգրքի փոփոխություններ, որով նախատեսում են հանել ռեյտինգային համակարգը։ Բնականաբար կառավարությունը տվել է բացական եզրակացություն։ Կառավարության հիմնավորումը առավել քան ծիծաղելի է, որևէ լուրջ հիմնավորում չունենալու, թե ինչու չի պիտի անցնել պարզ 100%-անոց համամասնականի, կառավարությունը որոշել է ստանձնել աշխարհագրության ուսուցչի դեր և մեզ տրամադրել տեղեկատվություն աշխարհագրության տարբեր երկրներում ընտրակարգերի վերաբերյալ, ինչևէ հանձնաժողովում որքան էլ ադեկվատ վերաբերմունք լինի նախագծին առաջարկելով այն հետաձգել, ես հիմա դիմում եմ բոլոր քաղաքական ուժերին, այդ թվում իշխող կուսակցության կոալիցիոն գործընկեր հայ հեղափոխական դաշնակցությանը, որը ընդամենը օրեր առաջ իր Գերագույն Մարմնի և Բյուրոյի համատեղ հայտարարության մեջ անդրադարձել է ընտրական օրենսգրքում և առաջարկել վերանայել գործող ռեյտինգային ընտրակարգը, բոլորս էլ հասկանում ենք, որ այս ընտրակարգը ապաքաղաքականացրեց ընտրությունը և ստեղծել կոնսենսուս Ծառուկյան դաշինքի առաջարկների շուրջ։ Կրկնում եմ, մենք Հայաստանի առևտրաարդյունաբերական պալատի նախաձեռնությամբ և Շիրակի առևտրաարդյունաբերական պալատի աջակցությամբ մարզի գործարարների համար հարկային, տեսչական և փոքր ու միջին ձեռնարկությունների ոլորտներում իրականացվող քաղաքականության վերաբերյալ աշխատաժողով է անցկացվել։ Մասնակիցները հնարավորություն են ունեցել ծանոթանալ հունվարի 1-ից ուժի մեջ մտած հարկային նոր օրենսգրքի դրույթներին և իրենց մտահոգող հարցերի պատասխանները ստանալ ոլորտի լավագույն մասնագետներից։ Բարձրացված խնդիրներն արձանագրվել են Հայաստանի առևտրաարդյունաբերական պալատի անդամները, դրանք պետական մարմիններին կներկայացնեն քննարկումների ժամանակ։ Խնդիրներ առաջացրեցին արտոնագրայինի հետ կապած, եթե ձեր մեջ կա արտոնագրայինի դաշտում աշխատող, որ հունվարի 1-ից պետք է հայտարություն տար, բայց հայտարության ձևը մի դեպքում չկար, ուշ եղավ, իսկ մյուս դեպքում է եղացնեն ենց խրթին ձևի էր գրված, այսքան մարդիկ չէին կողնորոշում, ինչպես պետք է լրացվի, ասեմ ձեզ պետք է բանի գործնեության վայրի որպես օբեկտ գրանցեիք, ընդեղից բերնեիք հայտարության ձևի մեջ, հետո հանձնեիք այդ հաշվետվության ձևը, բայց հաշվի առնելով, որ ոնց որ թե խնդիրներ են առաջացել այս արտոնագրայինի հետ կապված, իմ ունեցած տեղեկատվության համաձայն միգուցե օրենքով նորից հետադարձ ուժով 20-ի ժամկետը արտոնագրայինի փոխեն 30-ի ժամկետը, որտեղ շատ դեպքեր, շատ մարդիկ չեն կարողացել մինչև 20-ը տալ, հետաձգել են, այսինքն ավելի ուշ են տվել։ Տեղչական այդ ամբողջ բլոկն է այսօր ներկայացվելու, այսինքն գործառույթներ, հարգային տեղչության հետ հարաբերություններ և այլն, և նաև առանձնացվել է այսօրվա քննարկման համար փոքր և միջին գործառության այդ ամբողջ հարգային առանձնահատկությունները, և այսօր Շիրակի մարզի գործարարները և հաշվապահները հրաշալի առիթ ունեն այդ ծանոթանալու այդ առանձնահատկությունների, նրբություններին և իր կոնկրետ դրսևորումներին, որովհետև պալատի կողմից ներգրավել են Հայաստանի լավագույն մասնագետներ ոլորտի, և սեմինարից զատ նաև լսվելու է առանձին խնդիրներ, և այդ խնդիրները պալատը փորձելու է աջակցել գործարարներին և այդ խնդիրներին լուծումներ տալ։ Մենք չենք ակնկալում, որ բոլոր խնդիրները միանգամից կլուծվեն, այդպես չի լինում այս կյանքում, բայց միանշանակ մի շարք հարցեր մենք ակնկալում ենք, որ լուծումներ կստանա։ Կախված բարձրացրած խնդիրներից մենք մի շարք մարզեր արդեն այցելել ենք, արձանագրել ենք բիզնեսի խնդիրները և կուզենք կառուցողական ձևով պետության հետ քննարկել, որ հարցերը կարող են լուծվել, որ հարցերը դեռ կմնան։ Գյումրու գրադարաններում 9 աշխատակից կկրճատվի։ Պատճառն այն է, որ մեկնարկել է գրադարանների օպտիմալացման գործընթաց։ Գյումրու համայնքապետարանի Անի գրադարան համայնքային ոչ առևտրային կազմակերպությունն անցնելու է Գյումրու թիվ 11 դպրոցի հաշվեկշիռ։ Արդյունքում աշխատակիցները կզրկվեն աշխատանքից, նրանց համար այլ ընտրանք կառաջարկվի։ 79 թվականից եմ աշխատում, շատ կապնված եմ գրադարանի հետ, չեմ ուզում, որ
Пашанвим. 63-ամյա գրադարանավարուհին բուհն ավարտելուն պես աշխատանքի է անցել գրադարանում։ Անի գրադարանում արդեն 15 տարի ինչ աշխատում է։ Օրեր առաջ տեղեկացրել են, որ թոշակի գնալու ժամանակն է։ Եթե չլուծարվեր, կարող է թույլ տան մնալ աշխատել։ Մենք չենք ուզում էլի լուծարվենք, շատ լավ գրադարանն է, կոլեկտիվը շատ լավ է, ընտերցողներ շատ լավ են։ Կրճատման եզրին բացի թոշակառու տիկնոջից նաև մյուս աշխատակիցներն են։ Պատճառն այն է, որ գրադարանն այսուհետ որպես համայնքային կառույց լուծարվելու և անցնելու է Գյումրու թիվ 11 դպրոցի հաշվեկշիռ։ Մենք նորմալ աշխատում ենք, մեր ընտերցողների քանակը, մեր ընտերցողների մեր սպասարկումը, քանակը թաղամասը, նույնիսկ ունենք ծեր ընտերցողներ, իմացել են այս հարցի համար, շատ անհանգստացած են, որ մենք որտեղ էս պետք է 200 դրամ չունենք, որ տրանսպորտից օգտվենք, ինչ պիտի լինի մեր հարցը։ 14,000 կտոր գրականություն ունեցող գրադարանը սպասարկում է Անի և Մուշ թաղամասերը, ընթերցողների մեծ բանակ ունի, հիմա սակայն աշխատանքը խաթարվել է։ Կրթությունս բարձրագույն է, ունեմ 2 անչապաս երեխաներ և չեմ կարող այն մտքին համակերվել, որ գնալ տունը նստել։ Եվ ունեմ 2 թոշակառու։ Կամ ինչն է պատճառը, որ համակարգում լրիվ համակարգից պետք է կրճատեն 9 հոգի, 5 թոշակառու հանդերձ և այդ 4-ը մեր գրադարանից է։ Ես հիմա սովորում եմ մագիստրատուրայում, բարձրագույն կրթություն կունենամ շուտով, մայիսին կավարտեմ։ Չեմ է պատկերացնում, որ հանգարց ինստիտուտի դիպլոմը ձեռքիս ես տանը անգործ մնամ։ Մենք սպասում ենք ավագանու որոշմանը, մեզ ասել են, որ ավագանի որոշումը կլինի ու ձեր գրադարանի հարցը նորմալ լուծում կստանա։ Մեծ տրագիկ երևույթ որպես այդպիսին չկա, սա բնականոն պրոցես է, ամբողջ Հայաստանում ընթացող պրոցես է, որը ընթանում է նաև Գյումրիում։ Ընդհանուր համակարգից 9 աշխատակից է կրճատվելու, նրանցից 5-ը թոշակային տարիքի են, մնացյալի համար ուղիներ են որոնվում, որ գործազուրկ չդառնան։ Պայմանավորվածությունը ձեռք բերել ենք, որպեսզի 2 հոգի հաստիկ տեղափոխվի գրադարան և սպասարկվի այդ գրադարան, որտեղ ավելի քան 13,000 գրականություն մենք փաստորեն նվիրաբերում ենք Անի գրադարանին, ինչու է դեղ, որովհետև Անի թաղամասը և Մուշ թաղամասը բավականի մութ գտնվող թաղամասներ են և հեռու են քաղաքից, այդտեղ գրադարանի անհրաժեշտությունը կարծես թե բացահայտ երևում է, դրա համար որպեսզի պահպանվի քրկային ֆոնդը, պահպանվի գրադարան հասկացողությունը, այդպեսի պայմանավորվածություններ ձեռք բերեցինք։ Փետրվարի 12-ը սահմանված է որպես վերջնաժամ կետ։ Անի գրադարանն արդեն կգործի որպես թիվ 11 դպրոցի ենթակա կառույց, սակայն թե աշխատակիցներից ում ինչ ճակատագիր է սպասվում, դեռևս հայտնի չէ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Փետրվարի 5-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Շիրակի մարզում ժամը 13-ի սահմաններում։ Շիրակի մարզից հողամար գյուղի բնակիչ 54-ամյա Արթուրի Քարությունյանը Մանթաշ Հոռոմ ավտոճանապարհի Սպանդարյան գյուղի վարչական տարածքում իր վարած զիլ մանկնիշի ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և բախվել գազատար խողովակին։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, դեպքի վայրեն ժամանել ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Ըստ դատա բժշկի նախնական եզրակացության դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնել նաբերվել և ըստ նախնական տեղեկությունների Հարությունյանը ավտոմեքենան վարելիս հանկարծամահ է եղել։ Գյումրու տարբեր հատվածներում փոսալցման աշխատանքներ են իրականացվում։ Համայնքապետարանը ճանապարհների վիճակի բարելավման ու վարորդների անվտանգ երթևեկության համար ժամանակավոր ու արդյունավետ տարբերակ է գտել։ Մոտավոր հաշվարկով շուրջ 1.5 միլիոն դրամ կծախսվի։ Մատչելի արդյունավետ արագ ու ժամանակավոր տարբերակ փոսերից ազատվելու համար Գյումրու համայնքապետարանը փողոցների վիճակի բարելավման համար փոսանորոգում է իրականացնում։ Եղանակը բարենպաստ է, խանգարող հանգամանք չկա։ Ուզում ենք նորմալ պայմաններ մեր քաղաքացիների համար, որպեսզի կարողանան նորմալ երթևեկել քաղաքի փողոցներով։ Հասկանալի է, վարորդները ավելի լավ են պատկերացնում, որ եթե փոսեր կան, բնականաբար պետք է շրջանցեն փոսերը, իսկ եթե մի քիչ փոքր մեծ արագություն ունեցան, անխուսափելի են վթարները։ Այսինքն մենք միաժամանակ ուզում ենք այդ խնդիրները և ոչ մեքենաները չարթում քաղաքացիների մեջ և վթարները տեղ ունենում, այսինքն այդ բոլոր նախապայմանները, որոնք որ կային մարդկանց վնաս պատճառելու, մենք հանում ենք։ Դա ուզում ենք բնականաբար իշխան մեր քաղաքացիների։
Փոսալցման աշխատանքներ են իրականացվում քաղաքի տարբեր հատվածներում։ Նախորդ տարվա փորձը ցույց է տվել, որ ժամանակավոր նորոգման միջոցով հնարավոր է խուսափել վթարներից ու պատահարներից, ապահովելով վարորդների անվտանգ երթևեկությունը։ Հաշվարկների համաձայն այս տարի շուրջ 1.5 միլիոն դրամ կծախսվի։ Մենք ուղղակի կարելի ասել փրկում ենք փողոցները նման վիճակից, որովհետև եթե թողնենք այդպես վիճակ, փոսերը ամեն օր յուրաքանչյուր տեղումից հետո փոսերը մեծանում են, մագերիսը կմեծանա, հետագայում դրանց վերականգնման, վերանոգման աշխատանքները դիմաց վճարվող գումարները տասնապատիկ և նույնիսկ ավելին շատ կլինեն։ Դրա համար մենք ուրեմն Սև քիչ կոչվող այդ ֆրակցիան ենք օգտագործում, որ իրեն որակով զիջում է ասֆալտին, և տեխնոլոգիաներ շատ քիչ է նման ասֆալտապատման աշխատանքին, քանի որ եթե տեսնում եք, ոչ կտրում ենք եզրերը, ուղղակի փչելով, բիտումապատելով եզրերը, և իրականացնում ենք ուրեմն Սև քիչի տեղադրումը։ Լավ բան են անում, որ փետրվարին արդեն սկսել են փոսայի նորոգումը։ Մեքենաները չեն կոտորվի։ Մենք անե օգնում, որ մեքենան չենք ճարտում։ Եթե լավ նորոգեն, կարող է լավ է դիմանա։ Քաղաքին տեղ լցել են, աղջիկ ջան։ Հիմնականում կատարել ենք Սև քիչով փոսալուծում քաղաքի հիմնական կենտրոնական փողոցներում։ Բնականաբար ասֆալտապատ փողոցներում դա Երևանյան խճուրին է, ուրեմն Տերյան փողոցը, Տիգրան Մեծ, Վազգեն Սարգսյան փողոցը, Խորենացի փողոցը, Շիրակացի, Օզանյան, Խարսի խճուղի, Ղարիբյանյան խճուղի և այլն։ 2018 թվականին Գյումրիում փողոցաշինական մի շարք ծրագրեր են իրականացվելու, դրանց մի մասը համայնքապետարանի, մյուս մասը վարկային միջոցների հաշվին։ Ճարամարաշինական ծրագրերը մի փառով կարող եմ ասել, ահռելի են։ 40 փողոցի նորոգման համար այս պահին մրցույթ է հայտարարված։ Գյումրու համայնքապետարանի բյուջեից շուրջ 100 միլիոն դրամ է ծախսվելու։ Այսքանը միայն առաջին փուլի համար, դրանից հետո երկրորդ մրցույթը կհայտարարվի։ Աշխատանքները կմեկնարկեն մարտից, իսկ լայնածավալ ասֆալտապատումը կիրականացվի ամռան ամիսներին։ Նազելի Էլբակյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Շարունակենք լրատվությունը։ Հայաստանը տնտեսապես չափավոր ազատ երկիր։ Հայաստանը Ղազախստանի հետ միասին տնտեսական ազատության մակարդակով ԱՊՀ երկրներից առաջատարն է։ Մանրամասները Ամերիկայի ձայնի տեսանյութում։ Անվանի American Heritage հիմնադրամի տնտեսական ազատություն ներզեկույցի համաձայն Հայաստանը 2018-ին չափավոր ազատ երկիր է ճանաչվել։ 44-րդ տեղում գտնվող Հայաստանն առաջ է անցել Լեհաստանից, Բելգիայից ու Հունգարիայից, զիջելով զարգացած արևմտյան երկրներին։ Հիմնադրամի վերլուծաբան Թորի Ուայթինգի խոսքով զեկույցում հաշվի են առնվել օրենքի գերակայությունը, կառավարության կողմից իրականացվող տնտեսության կարգավորման աստիճանն ու շուկայի ազատությունը։ Հայաստանն ունի նույն խնդիրները, որոնք բնորոշ են արևելյան Եվրոպայի բազմաթիվ երկրների համար, երբ հարցը վերաբերում է կառուցվածքային բարեփոխումների և օրենքի գերակայությանը։ Հենց օրենքի գերակայության և դատական անկախության անբավարար մակարդակն է այն կարևոր բաժանարար սահմանը, որը տարբերակում է իրական զարգացած երկրները զարգացողներից։ Նախկին խորհրդային երկրներից ցուցակի առաջատարներն են Մերձ Բալթյան պետություններն ու Վրաստանը, դրանց հետևում են Հայաստանը, Ղազախստանն ու Ադրբեջանը։ Վերջինիս հայտնվելը տնտեսապես չափավոր ազատ պետությունների ցուցակում, չնայած երկրում տիրող մարդու իրավունքների լուրջ ճնշումներին, վերլուծաբանը բացատրում է մոտեցման տարբերությամբ. Տնտեսական ազատությունների զեկույցում հաշվի չի առնվել քաղաքական ազատությունների աստիճանը։ Հետխորհրդային բոլոր մյուս պետությունների տնտեսությունն անազատ է ճանաչվել։ Թորի Ուայթինգի խոսքով ցուցակում երևում է ակնհայտ տարբերակումը երեք խմբերի։ Մենք ունենք երկրներ, որոնք իրոք առաջ են ընթանում՝ Վրաստանը, Էստոնիան, Լատվիան, Լիտվան, ունենք պետություններ, որոնք փորձում են առավելագույնը ստանալ, ազատականացնելով իրենց տնտեսությունները։ Սակայն միաժամանակ ունենք երկրներ, ինչպիսիք են Ադրբեջանը, Ուկրաինան, Ռուսաստանը, որոնք բախում են տեղում, չցանկանալով որևէ կերպ ազատականացնել իրենց շուկաները։ Ցուցակի առաջատարներն են Հոնկոնգը, Սինգապուրն ու Նոր Զելանդիան, առավել անազատ երկրներն են Կուբան, Վենեսուելան և Հյուսիսային Կորեան։
Շվեդիայի հարավում գտնվող Մալմո քաղաքի կենտրոնական ավտոկայանում պայթյուն է որոտացել աղբյուրի փոխանցմամբ, ոչ ոք չի տուժել, տարածքը շրջափակվել է ոստիկանության կողմից, տեղում աշխատել են սակրավորները։ Հայտնի է, որ վնասվել է ավտոկայանի ճակատային հատվածը, սա վերջին շրջանում արդեն երկրորդ պայթյունն է Մալմոյում։ Միջազգային լուրերին հետևեք տեսաշարով։ Լենինգրադի մարզում միկրոավտոբուսը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և բախվել բեռնատարին, ինը մարդ է մահացել, այդ թվում նաև վարորդը։ Փրկարարները ստիպված օգտագործել են հատուկ տեխնիկա, որպիսի կարողանան ուղևորներին հանել մեքենայից։ Ոստիկանության տեղեկություններով մի քանի օրվա ընթացքում չդադարող ձյան պատճառով վթարների թիվը ավելացել է։ Միսուրի նահանգում խոշոր ճանապարհատրանսպորտային պատահար է տեղի ունեցել, բախվել են 60-ից 80 մեքենա, 5 հոգի մահացել է, տասնյակ վիրավորներ կան։ Նահանգի ոստիկանության հաղորդմամբ ձյան առատ տեղումների պատճառով մի քանի օրվա ընթացքում 650 վթար է տեղի ունեցել։ Ֆրանսիայում ճանապարհները ծածկվել են սառույցի հաստ շերտով, հանրային տրանսպորտը չի աշխատել, սահմանվել է վտանգավորության նարնջագույն մակարդակ, ձյան առատ տեղումներ են նաև եվրոպական մի շարք երկրներում, Մադրիդի միջազգային օդանավակայանում 70-ից ավելի չվերթե չեղարկվել, եւս 6 ինքնաթիռ չեն կարողացել վայրեջք կատարել։ Ամբողջ գիշեր տասնյակ մեքենաներ մնացել են խցանումների մեջ, ոչ միայն Իսպանիայում, այլ նաև Բալկանյան թերակղզու մի քանի երկրներում առատ տեղումները շարունակվում են։ Մոսկվա Կրասնոյարսկ չվերթի ուղևորները ստիպված են եղել 2 ժամ սպասել խմած ուղևորի պատճառով։ Նա նստեցումից անմիջապես հետո ցանկացել է ծխել, սկզբում խնդրել, հետո պահանջել է ծխախոտ տալ, այնուհետև սկսել է բարձր բղավել։ Ուղևորներից մեկի համբերությունը հատել է, նա մի քանի հարված է հասցրել խմած մարդուն, վերջինին ստիպված ինքնաթիռից հեռացրել են։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի Վատիկան այցն ուղեկցվել է զանգվածային բողոքի ակցիաներով։ Տեղի քրդական համայնքի ներկայացուցիչները մեղադրել են Էրդողանին Աֆրինում քրդերի դեմ ագրեսիայի համար։ Բողոքի ցույցերն ուղեկցվել են ոստիկանության հետ բախումներով։ Ոստիկանությունը ստիպված է եղել արցունքաբեր գազ կիրառել կամ բերման ենթարկվածներ։ Պերույում բախումներ են տեղի ունեցել ֆերմերների և վարորդների միջև, տուժածների մասին տեղեկություններ չկան, գյուղատնտեսության ոլորտի աշխատողները պահանջում են կառավարությունից ավելի մեծ ուշադրություն դարձնել ոլորտին և քայլեր ձեռնարկել մարդկանց օգնելու համար։ Աշխարհի 500 ամենահարուստ մարդիկ 114 միլիարդ դոլար են կորցրել փետրվարի 5-ին ամերիկյան շուկաների ռեկորդային անկումից հետո։ Ամենաշատը տուժել է աշխարհի 3-րդ ամենահարուստ մարդը Ուորեն Բաֆետը, նրա կարողությունը կրճատվել է 5.1 միլիարդ դոլարով։ Facebook-ի հիմնադիր Մարկ Ցուկերբերգի կարողությունը կրճատվել է 3.6 միլիարդ դոլարով։ Աշխարհի ամենահարուստ մարդը Amazon-ի հիմնադիր Ջեֆ Բեզոսը մեկ օրում 3.3 միլիարդ դոլար է կորցրել։ Նրան հետևում են Լարի Փեյջը և Սերգեյ Բրինը, Google-ի համահիմնադիրները, նրանք կորցրել են 2.3 միլիարդական դոլար։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Salt Lake City-ի հիվանդանոցում մահացել է միլիարդատեր գործարար բարերար Ջոն Հանցման ավակը։ Վերջինիս բազմաթիվ մարդասիրական ծրագրեր է իրականացրել Հայաստանում։ Ջոն և Քերոն Հանցման հիմնադրամն ավելի քան 1 միլիարդ դոլարի մարդասիրական ծրագրեր է իրականացրել կրթության, առողջապահության և այլ ոլորտներում։ ԱՄՆ-ի Յուտա նահանգի Salt Lake City հիվանդանոցում երկարատև հիվանդությունից հետո 80 տարեկան հասակում մահացել է միլիարդատեր գործարար բարերար Ջոն Հանցման ավակը։ Նա հետի մորմոն գործարար է, 1970-ականներին իր ձեռնարկությունը արտադրում էր պլաստիկ տարաներ ֆաստֆուդ արտադրող ընկերությունների համար, որոնց թվում է McDonald's ընկերությունը։ Հետագայում նրա հիմնած Հանցման կորպորացիան ներգրաված էր քիմիական արդյունաբերության մեջ, ինչպես նաև զբաղված էր ներդրումային ծրագրերով։ Նրա ընկերության արժեքը մոտ 11 միլիարդ դոլար է, որը շուրջ 10,000 աշխատակիցներով գործում է 30 երկրներում։ Հանցմանները բազմազավակ ընտանիք են, Ջոն Հանցմանն ու նրա կին Քերանը ունեն 8 երեխա և 56 թոռ։ Հիշեցնենք, որ նրա որդիներից մեկը Ջոն Հանցման կրտսերը, ով նախկինում զբաղեցրել էր Յուտայի նահանգապետի պաշտոնը, ակտիվ զբաղվել քաղաքականությամբ ու առաջկաշել իր թեկնածությունը նախագահական ընտրություններին, այսօր զբաղեցնում է Ռուսաստանում ԱՄՆ-ի դեսպանի պաշտոնը։ Հանցմանների ընտանիքը առավել հայտնի է իր բարեգործ
ստեղծագործությամբ Ջոն և Քերեն Հանսման հիմնադրամը ավելի քան 1 միլիարդ դոլարի մարդասիրական ծրագրեր է իրականացրել կրթության, առողջապահության և այլ ոլորտներում։ Նրանց կողմից Յուտայի ամրանում հիմնած քաղցկեղի բուժման և հետազոտության կենտրոն հիվանդանոցն աշխարհում այս ոլորտի ամենամեծ հաստատություններից է։ Ջոն Հանսման ավագի անունը չափազանց հայտնի է նաև Հայաստանում և Սփյուռքում։ 1988 թվականի Սպիտակի երկրաշարժից հետո նա Հայաստանում իրականացրել է շուրջ 20 միլիոն ԱՄՆ դոլարի բարեգործական ծրագրեր։ Նրա ֆինանսավորմամբ աղետի գոտում իրականացվել են վերականգնողական աշխատանքներ, հիմնվել է շինանյութի արտադրության գործարան, իսկ հայաստանցի ուսանողները հնարավորություն են ստացել կրթություն ստանալ Յուտայի համալսարանում։ Հանցպնավակն իր ընտանիքի անդամների հետ մի քանի տասնյակ այցելություններ է իրականացրել Հայաստան։ Իր գործունեության համար նրան շնորվել է Գյումրու պատվավոր քաղաքացու կոչումը, նա արժանացել նաև Հայաստանի պետական պարգևների, որոնց թվում է Մեսրոպ Մաշտոց շքանշանը։ Հայաստանի նախագահ ցավակցական հերակիր է հեղել Հանցման ընտանիքի անդամներին, ուր ընդգծել է Հանցման ավակի մեծ ավանդը երկրաշարժից հետո Հայաստանում վերականգնողական աշխատանքները կազմակերպելու գործում։ Հիշեցնենք նաև, որ Ջոն Հանցման ավակի անունը հայտնվել էր Հայաստանում ներքաղաքական սկանդալի կենտրոնում։ 2012 թվականին Հանցման ավակը, ով ավելի վաղ վաճառել էր այստեղ գործող իր Հանցման Building Products ձեռնարկությունը, Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանին և նրա ստեղծած Civitas հիմնադրամին է վերաբերում մոտ 2 միլիոն ԱՄՆ դոլար։ Նվիրատվությունը հայտնվում է Հայաստանի իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում, ընդդեմ Օսկանյանի հարուցվում է քրեական գործ փողերի լվացման հատկանիշներով, որն ավելի ուշ կարճվում է, գործելային արձագանք է ստանում Սփյուռքահայության շրջանում և միջազգային մամուլի էջերում։ Օսկանյանն ու իր կողմնակիցները գործի արդյունքը կապել են արտգործնախարարի քաղաքական գործունեության հետ, այն որակելով քաղաքական հետապնդում։ Կայացել է Հայաստանի ժողովրդական արտիստ Ֆլորա Մարտիրոսյանի 60-ամյակին նվիրված հիշատակի միջոցառում։ Աշխարհում ճանաչում ունեցող և իր երգարվեստով անմահացած երգչուհի, ով հայտնի է իր ոսկե ձայնով ու բացառիկ տեսակով, հնչել են նրա կատարումներից մի քանիսը, ներկայացվել նրա կյանքից հետաքրքիր պատմություններ։ Միջոցառումը կազմակերպվել է Շիրակի մարզպետարանի և Գյումրու համայնքապետարանի, հայ արվեստի տուն գրական մշակութային հասարակական կազմակերպության ու գեղագիտական ազգային կենտրոնի համատեղ ջանքերով։ Շատ չխոսենք, իրապատմություն է շատ երկար, չհիշեցնենք, որ չդառնանք խելագար։ Մարտիրոսյանը դա երևույթ էր, որը եկավ ու չգնաց։ Նա մնացել է մեր մեջ, քանի կա հայ ժողովուրդը կհնչի Ֆլորայի ձայնը թեկուս տեխնիկապես։ Ես մաղթում եմ գյումրեցիներին միշտ հիշեն ու պահպանեն իրենց քաղաքի չքնաղ դիզուհուն Ֆլորա Մարտիրոսյանին։ Ահանգել եմ ավեր կրծքի տակ, ինչ հարված էր հերացումը, ձայնդ կապրենք մեր սրտում, ինչ երազ, որ ննջեց քո մեջ, կհասցնենք մենք Աստծուն։ Երբ որ եղավ առաջարկ, որ Ֆլորա Մարտիրոսյանին նվիրված բանաստեղծությունների ուրեմն մի գիրք է տպվելու, մեզ առաջարկվեց այդ բանաստեղծությունների հետ մեկտեղ տարբեր կատարումներ Ֆլորա Մարտիրոսյանի երկացանկից, ինչպես նաև մեր երկացանկից ներկայացնել նաև Գյումրիում։ Հայոց երկրին նոր շունչ տվեց շքեղաշուկ մեր Ֆլորան։ Իր կենարար երկու տաղով դարձավ անգամ տեղ ու դարբան։ Սրտեր կերեց իր հմայքով լույսերության բազուկական։ Աֆաղ սակայն մեծ ընսայատնովի նման երկով եկավ, վերքով գնաց մեր Ֆլորան։ Օրվա լրահոսից առանձնացրել ենք այսքանը, եղեք իրազեք հետևելով այսօրի թողարկումներին, ցտեսություն։